որ Սատուրն եւ Նեպտուն մոլորակները կրկին գտնվում են ձկների կենդանակերպում, իսկ ձկները դա էմիգրացիան է, պարոն Ղուշյան, եւ ես ԱՄՆ-ից ահազանգ եմ ստանում, որ մեր քաղաքացիներին ուղղակի այնտեղ կամ մեկուսացման վայրեր են տանում կամ ստիպողաբար այդպես, հա, ըստ այդ մոլորակային դիրքավորումների նրանք ստիպված են լքել այդ երկիրը, որտեղ ապրում են։ Իհարկե այն անձիկ, որոնք կարգազանց չեն եղել։ Սատուրնը նաև համբերատարության մոլորակն է, աշխատասիրության մոլորակն է, նրանց հնարավորություն կտրվի շարունակելու իրենց կյանքը այն երկրում, որտեղ իրենց համար ցանկալի է։ Եվ նաև սիրելի հետևորդներ, շատ կարևոր մոլորակային դիրքավորում կա, դիրքավորում այն առումով մոլորակն իրար հետ դիրքեր ունենում են, դրանք հարաբերակցություններ են, բայց նաև շատ կարևոր այսպիսի մոլորակի դիրքի փոփոխություն կա, դա նոյեմբերի 9-ից 29-ը Մերկուրու մոլորակի նահանջ շարժն է աղեղնավորի կենդանակերպից դեպի կարճի կենդանակերպ, հենց այդ ժամանակահատվածում, այդ 21 օրվա ընթացքում, չնայած նա աղեղնավորից գալու է 20 աստիճան դեպի կարիճ, բայց այդ ժամանակահատվածում վտանգները ավելի կշատանան դեպորտացիայի, էմիգրացիայի, ովքեր իրենց թղթերը կարգին վիճակում չեն, խորհուրդ չեմ տալիս շատ հանրային վայրեր գնալ, կարգավորեք ձեր գործերը, դիմեք համապատասխան մարմիններին, նաև դիմեք այն անձանց, այն մասնագետներին, որոնք հենց էմիգրացիոն գծով են աշխատում, որպեսզի կարողանաք այդ 20 օրը հաղթահարել, հա, հետո երբ որ սկսեց առաջ գնալ, ավելի հեշտ կլինի։ Մերկուրին նրա համար նրա այն առումով է բարդ, Մերկուրու նահանջ ընթացքը կարող են կորել փաստաթղթեր, Մերկուրին աղեղնավորում է, փաստաթղթեր, որոնք կապված կլինեն արտերկրի հետ, բուհական ծրագրերի հետ, եթե մեկնում եք արտերկիր մանավանդ աղեղնավոր երկվորյա կույս եւ ձկներ եւ ձկներն էլ թող ուշադիր լինեն, անպայման ձեր փաստաթղթերը ստուգեք, անձնագրերի ժամկետները ստուգեք, ուշադիր եղեք սիրելի աղեղնավորներ, որպեսզի ձեր անուն ազգանունը ճիշտ գրվի կարևոր գործակների ժամանակ, որտեղ հենց Մերկուրին ձեր առաջին տանն է, ձեր ինքնության տանն է նահանջելու, բանալիները ուշադիր եղեք այդ սահմանային անցման, հիմա վախեցնում եմ, գիտեք, մեր հետևորդների, չէ, ես զգուշացնում, բայց չեմ վախեցնում։ Մեր հետևորդները այնքան վախեցած են։ Չէ, ես միշտ դրական չի եղել իմ հաղորդումները, միշտ դրական